që vergjelis besat e shenkeri ajete e shenkeri aranke me Khoskov shteh më bënim Varuțul ne nanțorigen. Deci, vii, am pe lucea. Nu, ce nu închei, și închei pe lor, mi-a arătat saron. Ходил, все ходил, гайдин, все ходил. Gank gank am bez jurnit se chiar imi echin kengior. Am bez jurnior hat sin case sute. Ok. Oți nici pordo, haf nici tevo. Ines cormele, ines bezier, anagi. Ձի թվագոր, այսպես որ էր տավրա, ձի տանգ է պետք։ Հարգելի ագնդիրն է, կարող է կծվիք, մի ադում ձի տանգ արնիք։ Կամ նամակ ման կարեք էր ճամպ է կացվալ պետք։ Անդարավան տասիպ է Ստեղաներ է, չէ ես նգարել էի Սկերտա ճայիշներով, տաներով, են կողմերով Gelni lan. Halimyan hayrik.
Vallahi ezim cev. Բայց այստեղից եմ կերտանք այն խաչքարի մոտը գտնի, փողոցը սկզբից, այնտես է խաչքարը։ Այնտեղ այստեղ։ Դա դի ցախով կերտանք։ Բայց մենք ընկում չենք երտա երևի։ Նշանով ֆերրան կելինգ։ Դա սկես խաչքարը։ Այստեղ այն օրը նկարել էի։ Ավարդենք էլի սկանով, ընդեղ նայեք էլ է ինչ վիճակ է։ Ավես որ տանգի պահով, մտածեք ժողովուրդ ջան, տանգ չէ, գոնե այն բանը, պետ է ռատ պես թեթևանի, գոնե։ Սիգմարը գրեթե չէր փողոցն է։ Այս աչիս քանդակագործ ծանվելի տունն է, այս էր բուխարգանին։ Ծանվելը Շարլ Պաբիգի արձանի քանդակողն է։ Ես էլ եկանք Մանուշյան, անես մարդիկ էլ 100 տարվա բանտես էլ եկ, ստոլբա էլն էլ, հետից ստոլբա, այչ է պետ է երկատ է երկատ։ Ես կանով ավարդնենք ես էր ամեր հոգիկ շրջայիցը, հուսով եմ ում համար նգարվավ ես որվա ես հոգրի գրոլիգը, նայելով սկզնական ռոլիգը մինչև վերջ, անսպասելի, անլատնգալի կուկա էլի, նայելով ծև այ ես անգամ էլ չնգարեց ես մարդեղ ընտրած ես բանը, հերջում գտեսնի, որ փոքրիկ անլատնգալ է իրան սպասում ու շատ կուրախանա երևի։ Սպես ժողովուրդ ջան, ամենայն բարիք ձեզի, չայխանեք չմերսի, աշխադեք, փոքրիկ լավություններ ենեք ամեն օր, գոնե օրը միադը, ձեր օրը կդառնա բարի։ Շարլ Պաբիգին նկարենք, որդողությունում ով կեն են։ Ինչնոր հանդիպումներ ետերում։ Չէ վերջ էլ իսպեսաց, այս շենքերի շենքերի արանքը մի խոսքով ստեղ մտնին։ Այդ կոնը խորդ։
գնումանտե։ Դժվարություններն անցողի են, տեսնեք։ Լծիր համբերությամբ։ Και σε έναν πόλο, με άλλον φθαρόν. Τσεχόντερ, Βάιντεν, τσεχόντερ. Ենք ընկանք ամբ է ժիրնի ծեխերի մեջ ենք ընգի որ ամբ է ժիրնի որ հաց ենք ասես ու դեղ ուրկ եվ ոց նիվ պորդով հավնիր թևով ես կողմերը հեն եսպես եղանագի Ինձի թվագոր այսպես որ էր տավրա, ինձի տանգ է պետք։ Հարգելի ագնդիրն է, կարող է կծվիք մի ադում ինձի տանգ արնիք։ Կամ նամակ ման կարեք ես ճամպ է կացվատ է։ Անդարավան տասիպ է Ստեղանները վերջը ես նգարել էի Ենսիք կերտա ճայիշներով, տաներով, են կողմերով Գելնի բան, խերիմյան հայրիք, մալայ եսեմ ժայև, բայց այստեղից եմ կերտանք են խաչկարի մոտը գելնի, սպովոսը սկզբից, այդ տեսեր խաչկարը, այդ է աստեղ, հետո դի ծախով կերտա ենքում, բայց մենք ենքում չեն կերտա երևի, նուշանով, Ferran Kelling. Ya siges açık. İşte Renault'u ne kadar ley. Avardın Kelling zganov. Ndır nayakalı inç vicage.
Վեսոր տանկի պահով մտածել ժողովուրդ ջան, տանկ չէ կոնե այն բանը պետը ռատ պես թեթևանի կոնե Սիգմար գրեթե չէր փողոցն է այս աչիս քանդակագործանվելի տունն է այս երկու հարգանի Սամվելը Շարլ Պապիկի արձանի քանդակողն է Այս էլ է գանք Մանուշյան Անես մարդիկ էլ հարուր տարվա բանտես էլ էիք ստոլբա էլն էլ հետից ստոլբա այչ է պետ է երկատ է երկատ Այս կանով ավարդնենք ես էր ամեր հոգիկ շրջայիցը հուսով եմ ում համարոր նգարվավ ես որվա ես հոգրի գրոլիկը նայելով սկզնական ռոլիկը մինչև վերջ անսպասելի անակնգալի կուկա էլի նայելով ծիվ այ ես անգամ էլ չէ նգարեց ես մարդեղ ընտրած ես բանը հերջում գտեսնի որ փոքրիկ անակնգալ է իրան սպասում ու շատ կուրախանա երևի ինչպես ժողովուրդ ջան ամենայն բարիք ձեզի չայ խմեք չմերսի աշխատեք փոքրիկ լավություններ են եք ամեն օր գոնե օրը միադը ձեր օրը կդառնա բարի Շարլ Պապիկին նկարենք Ինչ-որ գործողություն ու գենեն Ինչնոր հանդիպումներ եթերում Բարև հարգելի ակնդիրներ ջան Այսօր ամսի մարդի 28-ն է 2024 թվականի մարդի 28-ը Մենք Մանուշյանի վերա ենք Տերտասյուր դպրոցը Մեր ակնդիրներից մեկը մեր քանի անգամ խնդրել էր նկարել Մանուշյանի վերջը շենքերի արանքը ամեն անգամ հնարավորություն չէր եղնի այս քանի օրն էլ կերտամ որոշեցի այսօր փորձեմ նկարեմ դե հիմի 22 շենքերի արանքը հիմի դե 2 շենքերից մեկ շենք այս էլ 2 շենք ան երևի մարդը կուզեր այլ տոմիկներ չկան նեղ վանտաններ է դեմը այս տեղ որձենք տեսնինք իշկանով ենք հասկցել
առաջի անցը։ Ստեղ ճամպեն պերց։ Է դեր տանք։ Մենք ստեղ մեր երկու տարի առաջ էլի ենք նվարել։ Ամառ էր։ Ինչ կան հիշեմ գա։ Ասե գնենք ես մայլեկը խաչմերովից վարել նկարենք, տեսնենք ուր կերտա։ Ուղբենքի նայեք։ Te-o mangă pardez, ne? Չերտամ, ծախերտամ, ենք աջերտամ ձյանդա։ Հորդյան աշկի ստեղել է պագուղի։ Ահ, նրայք ինչ սիրուն ավտոն են։
ծաղ կծրվին կելին հարոզի խանտի մոտները շինարարների քաղաքից մի Մարգարետ Թետչեր Ai cure la jocul. Կոչի ծամարի տերն է ծախի ծախ թամարը աչի տասերորդ դպրոցը Այգում խասանք ծննդատուն ծննդատուն համի ծաղ կծրվինք Կոչտոյանով կելնինք այս Կոչտոյանի երևի շենքի հայատ հերտանք Չեմ վեր չելիս մեսով Այս շենքերի արանքը մի խոսքով ստեղ մտնին Հարություններն անցողի են, եսնեք են, լծվիր համբերության։ Ինչ են ընկեր շենքի բոլորը մի ադամ սարան։ Չեխոդել, այդ ինձ չեխոդել։
եկել եմ։ Հա, դեմ եմ հացը։ Ու չափել է։ Դա քիչ է, ինտերնետի առան։ Ենք ընկանք ամբես ժիրնի ծեխերի մեջ ենք ընգե որ ամբես ժիրնի որ հաց ենք ասես ու դեղ ուկ եր ոց նիր պորդով հավնիր թևով ես կողմերը են եսպես եղանագի Ինձի թվագոր այսպես որ էր տավրա, ինձի տանգ է պետք։ Հարգելի ագնդիրն է, կարող է կեցվիք միադում ինձի տանգ առնիք։ Կամ նամակ ման կարեք էր ճամպ է կացվատ է։ Անդարավան տասիպ է Ստեղաներ է վերջ ես նգարել էի Սիկ կերտա ճայիշներով, տաներով, են կողմերով Գելնի բան Խարինան հայրիկ Մալայ ես եմ ժայև Բայց Աստեղից եմ կերտանք են խաչկարի մոտը գելնի Սպողոսը սկզբից Այն տեսեր խաչկարը Այն տե աստեղ Հետո տի ծախով կերտա ենք Բայց մենք ենք ոմ չենք կերտա երևի Նուշանով Ferran Kelling. Ia să ghes faci cu ta. Asta e renor în gara lei. Avard în Kelly, Stanov. Unde n-ai că le inci vigeaghe. Vezi o ștanghi pe ahăt? Mă dați de vreo, vă știam. Tank ce cone? În pană. Pete e rat peste câteva ani. Կոն է Սիգմարը գրետ թե չր փողոցն է Այս աչիս քանդակագոր ծանվելի տունն է Այս էր բղարգանին Ծանվելը Շարլ Պաբիգի արձանի քանդակովն է Ես էլ եկանք Մանուշյան Անես մարդիկ էլ Հառուր տարվա Բանտես էլ եկ Ստոլբա էլն էլ Հողովուրջյան Սպես էր մեր կաղաքն եսօր Լավ եղեք Չայխը մեկ չմրսիք Ես էլ տեղա Կոշտեյանով կերտանք Ես էր տամ իմ գործերով Դուք էլ մնացեք ձեր գործերով Ամենայն պարիք Ինչ ասեմ Ասելու բան կա որ էլ ասեմ Աշխարում ամենասիրուն քաղաքը Կաբրի Վորիորդ Կարուն է Իր տեղում Դուք էլ ձեր տեղում Փող հավաքեք Այս տարի արեք Ձեր երգիրը Մեկ է դորը
ծավալեց Իրանի սեզոնին։ Ես էլ անալավն էստեղով, Ստեբրոցի մոտով, երտանք իշեմ կստեղ Ստեբրոցի մոտել մեկ եմ խնդրել էր նկարել, ես էլ Ստեբրոցը։ Sunt în Ierot, te vrut să. Este linșinare, ce chestie. Ce să spun? Sunt. Linșinare, avem că ori întasneri hamar. Ինչպես միշտ Շառլ Պապի գինել մի հատ եմ բարի երեկո ասենք Ամենայն բարիք ժողովուրդ ջան, խաղաղություն ամենեցին, ձեզի, ձեր ընտանիքներին, հարազատներին ու մեր հայրենիքին։